Pare-mi polărit. Cultă mai sorpata drele în șpes, gândreng, gândrăcreng, mer arjă vorumneră. Ma arjă vorumneră, în șpes vor lăsă sang, iergu de saca, paiți nuin, se vor betke medățeng, vor zrăcreng arjă vorumneră. Հիմա օրինակ կուզեմ տալ, որ միասին քիչ մտածենք։ Հիմա հոս քիրք գկրենք, պիստերու մասին եւ ընդանի գենտանիներու մասին։ Եվ գսենք եւ գբացադրենք ինչպես գաբրին, ինչի պետք ունին եւ այլան, ինչ գխմեն, ինչ կուդեն Եթե լավ եթե դարերը լավ գճանշան, ուրեմն թերևս ամբողջ քիրքը գրնան քրել, եթե նոր է քրելը, ուրեմն թերևս փար-փար բայց գպածադրեն։ Ուրեմն գվորոշեմ ունագությունները, կսեմ ինչ պդլան, և հիմա քիդեմ նպատակները, ինչ պետք է սորվին, որ պատրաստ լինեն քիրքի պատրաստելու։ Երկու տեսակը ասենք, վերջնական ունագությունը, վերջնական արժևորումը, կներեք, ուրեմն վերջավորության գուկա, ուրեմն վերջավորությունը, երբ որ գհասնենք եւ պատրաստ են, գամ պիտի աննան փանը, գամ գվերջանան փանը, ուրեմն հոս, երբ որ գվերջանան քիրքը, պատրաստ է քիրքը եւ պիտի ծծրեն քիրքը, պիտի հացադրեն քիրքը, ներգայացնեն քիրքը, ինչ պետք է գիտնան, լեզվով եւ գիտելիքով։ Ուրեմն վերջին արժևորումը գուդամ որ ծեցնեն ինձի իբրև ուսուցչուհի, աշակերտներս ինձի գծեցնեն, որ գդիրավեդեն ունագությունները, ունագություններուն։ Հիմա պետք է դեսնեմ, լսեմ ամեն ունագությունը, որ որոշեցի։ Ուրեմն գնալ ալվոր վերջին արժևորումը ավելի քան մեկ մաս ունենա։ Գնալ ալվոր բազմաթիվ մաս, երկու մաս, երեք մաս։ Ինչու, որովհետև օրինակ հոս քիրքը պիտի քրեն, քրելը եւ նկարները եւ այլան մաս մնե։ Գնամ դեսնել, որ օ լավ հասկացան, չեմ գիտեր գադուն հոսե, նգար մագա գտեսնեմ, որ հասկացան ինչ գխմե եւ այլն եւ այլն, բայց լեզուն գուզեմ լսել։ Ուրեմն ուրիշ մաս բդենամ, ուր որ գպացադրեն ինձի։ Եվ գախում ունի public product-ի, որովհետեւ եթե public product-ը արդյունքը հետս է, ուրեմն եթե թյուրը չեմ կնամ լսել լեզուն, ուրեմն գհարմար է։ Բայց եթե օրինակ մեծ սենյակ ունի եւ ամեն աշակերտ իր դեղը պիտի ունենա, ձնախները պիտի քան պիտի լսան եւ աշակերտը պիտի բացատրե, եթե այսպես գնենք, ես իբրև ուսուցչուհի չեմ գրնա լավ լսել ամեն աշակերտին։ Եթե այսպես է, ուրեմն մեկ օր առաջ ամեն մարդ
بدي براكتيك بدنا بدي بورتي باتا درتشنا يريس بدي لسم لاف اريت مني فور شد جيم بانير كم هرسنين بانير يتي هرسنير كان يف غنامال روبريكس كورساتيل يف نيشدال وروبيدف جلسم يتي قدير بدين تي بوتش يتي هستاجي تي بوتش كيدالي كنيرا يف لازم هما جنال الفور public product in the arit guda vor amen inch destem amen inch arj voren gnalal inch lav oreman belk che vor orish or orish pamannem bayts yete arit bidi chun chunanam oreman orish mas bidi onanam oreman bitke medatsem jamanak garne as entrepreneur garnen jamanak هما اوريمن بدك واستهين فور اس كورسني تشنا انش فور الله كورسني تشن مون بدك الله اس كورسني تشنا فور بدي انك بيتا فورتيان كم تبي بيتا فورتيان بدي كورساتي امين اونا غوتشن بدي دسنام بدي تتسنان انزي آمين انش بور نور تاما بور بدي ربادن قرنال الور كورتني چونا قبهان شي پاما بور ايرنس كيدن بور ايرنس تجوار بدل اوريمن اوكنا چون بدي دام فايت ميسه بوزم دسنال بوزم لسال بور گرنان خوسیل گرنان آرد هایدویل گرنان پاسد ریل گهاز گنان کاغپان نیره یه وایلن آرانس اکنوچیم اینچ بور اکنوچیم گنان اوری من روبریکی میچ چه اونا گوچونه رو گاداریال نه بور آرانس اکنوچیم پنن گاداریال نه Ye take a poor thing if Chengernar go knem, Python shush, the rubriki vra, gkremvor, okay, gukagor, fights ter hasats chess, ter gist chess, dirabeder. Adiga, verchin arjvorumne. Verchin arjvorumme rubrikma gkorsate. Որ ֆիդբեքները ստամ եւ գիտնան ուր հասած են այդ գլուխի մեջ այդ երկու շաբաթ մեկ ամիս երկու ամիս կսենք PBLI-ները լավ է եթե երկու շաբաթ թերևս եթե շատ դզիկ են մեկ շաբաթ են միջև երկու ամիս մաքսիմումն է որ ֆիդբեքները դանք եւ ասկան որ ես սորվեցա փաներ ես հիմա կիդեմ փաներ նոր փաներ գրնամ անել եւ շարունակեն ուրիշ նույթով պետք է փոխենք քիչմեն նույթ ուրեմն վեճը որ չեն գուկա վերջին արժվորումը ռուբրիկա գլեցնեմ ռուբրիկա ֆիդբեքս գուդամ գսեմ աբրիս այսպես շատ զորավոր է այս մեկը թերևս պետք է ավելի աշխատի, բայց գուկա եւ այլն եւ այլն։ Բայց ինչ է վդանքը։ Վդանքը որ է գլուխ մանել առանց ընդացիկ արժևորումներու։ Ինչու։ Որովհետեւ գիտենք բոլորս գիտենք որ եթե գսենք գհասկանանք ինչ մտածա։ Այո։ Amen mart. Hayo, bidese. Bayts gahaskana te voch. Chen kider. Petke desnenk, petke lsenk lezon, petke tsetsenen mezi vor gernan. Annel pam. Voch, ayo kidem. Bayts voch. Yes, gernam anel, gnem. Garevor e hadika. Anor hamar
Ընտածիկ արժևորումներ պետք է շինենք, պետք է ձեռքենք, պետք է վաստահենք, որ գնենք միասին գործունեություններին։ Հիմա դե՞ որ զգան, որ արժևորումն է։ Գնա, գնալ, բայց ոչ։ Ամեն կարևորն է, որ ես գիտնամ, ես իբրև ծուշուի գիտնամ, որ հիմա պետք է արժևորեմ, ուրեմն գտեսեմ, գտիդեմ, գտիդարգեմ, գլսեմ, գհարցնեմ, և փորձեմ, չեմ օգնես, եթե պետք է, որովհետև իսկապես աշակերտ չի գտնար վերջանալ, չեմ ուզել, որ քեշը կա, բայց կսպասեմ, կսպասեմ, քիչ մը գոգնեմ, կսպասեմ, եթե իսկապես չի գտնար, օքեյ, գոգնեմ, բայց ինձ համար նոթ մը գառնեմ, կսեմ, չի գտնարն էլ։ Ինչ որ չեն գտնարն էլ, ուրեմն պետք է նորեն և ուրիշ ձևով դամ, պետք է սորվինք, ադիգա։ Եթե սորված է, գնենք գործունեությունները, գործունեությունը, և ամեն մարդ գնա մասնակցել, գնան էլ, և ես քիչ մոտ դեվնեմ, գդիդարգեմ, գտեսնեմ, որ վաո, օքեյ, գիտեն, լավ գիտեն, լավ գհասկանան, ուրեմն գշարունակենք։ Եթե պատրաստ չեն, թեր չեն դիրաբեդեր, ուրեմն պետք է նորեն ուրիշ ձևով սորվինք նույն բանը։ Անոր մասին դու խոսին, հա, դա։ Բայց ադե ընթացիկ արժվումներու կաղապարը, որ չապեմ, չապարնեմ, ասեմ այո գահասնինք, որ ուվ, թեր շատ դժվար է, ադգա, կամ, օքեյ, գեսը գահասկանան, գեսը ոչ, ուրիշ պամը պետք է անեմ, իրենց այդ չեմ գիտեն։ Ուրեմն գծերակրեմ իմ գլուխս, բայց գծերակրեմ ընթացիկ արժևորումներով, գիտեմ երբ կամ ուր, ժամը գիտի մեջ, ուր պետք է դամ արժևորումը, կսեմ դամ արժևորումը, բայց կորսունեմ չումն է, որովհետև պետք է ընեն, գամ ընեն, գամ շինեն։ Եվ գիտելիքներու համար և լեզվի համար։ Կհասկանան գիտելիքները, գրնան արդահայտվի։ Ուրեմն այդ գիտեմ ինչ կորսունեություն բդյանայք և կրետը երբ կամ ուր ժամը գիտի մեջ, և գնենք, և գտի դարգեմ, կսեմ հասկացան, գրտան ընել, թե ճշվար էր։ Եվ գախում ունի արդյունքին, ինչ բդանեն կալ տասի մեջ։ Ուրեմն եթե դգար են, կպոխեմ, ավելի ժամանակ գուդամ, ավելի տասեր գուդամ, ուրիշ ձևով գուդամ նույն բանը, որ ավելի զորավոր ալան։ Եթե զորավոր են և թիրին էր, ուրեմն շարունակենք, թերևս ավելի առակ կրնում, կալել։ Ուրեմն երկուկը պետք է ունենա, բայց որովհետև հետընթաց ձրակրությունը գնենք, շատ կարևոր է, հետընթաց ձևով գծրակենք, ուրեմն վերջավորությունը գծրակենք, գիտենք public product-ը ինչ պիտելա, գիտենք վերջին արժվորումը, եթե նույնը պիտելա, թե տարբեր պիտելա, գիտենք եթե մեկ մաս կա, երկու մաս, երեք մաս, գիտենք ռուբրիկը ինչ պիտելա, ինչ պիտի ունենա, որովհետև ռուբրիկը ունակություններ ունի, ամեն պիտենենք միասին, բայց ռուբրիկը, վերջնական ռուբրիկը, ամեն ունակություն պիտի ունենա, և գսե դժվարությամբ, օգնությամբ, կամ մինակս գրնամ անել, ամեն ինչ, և ֆիդբեքներս գրնամ տալ։ Ուրեմն կպատրաստեմ այս ամենը, հետո կպատրաստեմ գործունեությունները, որ ընթացիկ արժևորումներ պիտի լինեն։
Norin nisgisem. Antatsik arjivorim nere. Norman kortnechun gernan alal. Gernan lal vor yerek yerek or miasin anlink anlink min haga fight arachin or arachin ora ga khagam yes ge tsetsnem goknem ye yerkort ore kishme goknem ge hishetsnem fight getsakem if you rot ore gelesem yani udam kursne yuchun ge khagan ge desem gerna te chen gerna Եվան շուշտ մի շատ կարևոր է, որ գարենան ընել, ընել շինել, բայց ընել ներկայությունը կրնան ընել, ոչ պարերը գիտնեն, գիտնան, ո, գիտեմ, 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 ոչ, գիտեմը անոգտակարի, գրնամ ընել, գրնամ պատադրել, գրնամ ներգայցնել, գրնամ ընդել, գրնամ բաջերս դալ, գրնամ պացադրել, գրնամ գրնամ պացադրել ինչու բադահացավ այս։ Եթե գրնամ ընել կիդելիքով և լեզվով, ուրեմն գդիրը բետեմ։ Եթե միայն գհասկնամ Gestem ayo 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 haskita haskita voch yete miayn parere chem kiderinch g kidnam dam tuk inzi knutun magudak yev gestem yergo mek yerek ajavurum che vorvedev yanken betke karshu vurum Քորցնեություն մա պետք է լավ, որ ընեմ պամը։ Միայն բատսխանեմ հարցումները այո ոչ երկու, չորս, ա, բա, ընելը չէ։ Ադիկա մասին կիտնալն է։ Մասին կիտնալը չեն կուզեր կենտրոնանալ անորմասին, գնալան, գնանք կործացել, բայց ինչ է կարևորը, որ իմ գյանքից մեջ մինագս գրնամ անել պամը, կհասկնամ, գրնամ շինել, գրնամ այդ հայդվի, որեմ են կործունեություններու մեջ գը ծեցնեմ, ադիկա ինչ որ գրնամ անել Ուրեմն գդարպերվի հին մետոդեն, որովհետև մասին կիտնալը չէ, ընելն է լեզվով։ Ուսամ, որ հստակ է, միասին գրնանք կնարգել և ռուբրիկը շնել, բայց ադ է ունագություներ ու վերջ արժվուրումները, որ բետք է ընդրեք։